Բարև ձեզ, հարգելի բաժանորդներ եւ ալիքի հյուրեր։ Այսօրվա թեման միջանկյալ է եւ տարօրինակ։ Ես ուզում եմ անդրադառնալ մեկնաբանությունների, որոնք չեն տեղավորվում տրամաբանության մեջ։ Ես ընթերցում եմ բոլոր հայատար մեկնաբանությունները, անուններ չեմ նշի, թող իրենք եզրակացության գան։ Առաջի մասը կվերաբերվի մայրերի էությանը կամ գործնեությանը։ Մեկնաբանությունը հնչում էր հետևյալ կերպ. Բեղմնավորված մայրը թրչում է և հիմնավորումը կատարում էր, որ ձագ տալու ժամանակ հին մայրը թրչում է ձագի հետ։ Բեղմնավորված մայրը թրչել չի կարող, ձագ տալու ժամանակ 3-4 օր մեղուները ընդհանրապես մորը չեն կերակրում կամ կերակրում են կրճատված դիետայով, որը հանգեցնում է խիստ նիհարմանը, որի պատճառով, որի հետևանքով ավելի շուտ բեղմնավորված մայրը կարողանում է թրչել։ Երկրորդ մեկնաբանություն, սրանք տարբեր խմբերից են, մայրը մայրապտուկի մեջ չի ածում։ Հարց է առաջանում, ինչ բորն է ածում, թե մեղուն։ Երևի ինքը ինչ որտեղ հանդիպել է, որ անմայր մնացած մեղուները կարող են կողքի փեթակներից ձուգողանալ։ Ուրեմն ածման պրոցեսը ասեմ, բեղմնավորված մայրը հետույքը բջիջի մեջ իջեցնելով հասկանում է, պետք է ածել բեղմնավորված ձու, որից ծնվում է մեղու, և չբեղմնավորված ձու, որից ծնվում է բոր։ Բորաբջիջը մեծ է սովորական մեղվի բջիջներից, հետույքը կախելուց արդեն մայրը կողմնորոշվում է, բորա ձու, չբեղմնավորված ձու ածի, թե բեղմնավորված։ Հիմա բոլորդ էլ հանդիպած կլեք փոքր մայրապտուկներ, որ մատնոց ենք ասում։ Մեղուները կառուցում են հետևյալ կերպ, դե մայրապտուկը մի քանի անգամ բջիջը ավելի մեծ է, քան թե մեղվի կամ բորաբջիջի չափսերը, 4.5-ից 5 միլիմետր, դա մեղվինն է, մնացյալը ավելին։ Մայրապտուկը կառուցելուց սկզբնական մասում մեղուները բջջի տրամագիծը հասցնում են մեղվի բջջի տրամագծին, այսինքն 4.5-ից 5 միլիմետր։ Մորը ստիպում են ածել մայրապտուկի մեջ, որից հետո կրծում են եզրերը և մեծացնում ամբողջ մայրապտուկի հիմքի չափով, և շատ շատ կերակրում են մայրակաթով, այնպես որ մայրապտուկի մեջ մայրը ածում է, չի կարող այլ հանգամանք տեղի ունենալ։ Երրորդը, էլի մեղվամոր հետ կապված, որ մայրը խաչ չունի։ Մայրը ունի խայց, ի տարբերություն մեղուների խայցի, չունի ելուստներ, այսինքն կարող է կծել մի քանի անգամ, գլխավորապես օգտագործում է մրցակից մոր սատկացնելուց, եթե փեսակում կա երկրորդ մայր, մայրը այդ ժամանակ խայցում է, չգիտեմ ինչքանով է ճիշտ, ասում եմ, որ մոր թույնի բաղադրությունը մի քանի անգամ տարբերում է մեղուի թույնի բաղադրությունից և շատ վտանգավոր է մարդու համար։ Ես չգիտեմ, սա հիմնավորված չեմ ասում, հիպոթեզ չի, բայց դրա մասին շատ սկսել են խոսել։ Այսքան այս տարօրինակ թեմայի մասին,
Եվ քանի որ միջանկյալ էր, ես հաջորդ քայլը միջանկյալ կավելացնեմ եւս մի կտոր տեսագրության մեջ։ Միջանկյալ թեմայի շարունակություն։ Իմ հետևորդները գիտեն, որ ես ծանր փայտից փեթակներից հրաժարվել եմ եւ իմ բոլոր փեթակները պենոպլեքսից են։ Հիմա ավելորդ տանը մնացել է 8 հատ 10 շրջանոց ռուտի կամ լանգստրոտի արկղեր, գործարանային պատրաստված, օգտագործված, փտած ծեղեր ընդհանրապես չունեն։ Վերին հարկերը պատրաստված է պենոպլեքսից, նորեն օգտագործված չեն և բոլորը իրար փոխարինող, որոնցից մեկը նուկլեուսը օգտագործվում է անջատումների և մեղմա ընտանիքների շատացման ժամանակ։ Այս բոլորը գտնում է Վայքի Ազատեկ գյուղում։ Հեռախոսահամարը կամ կլինի առաջին մեկնաբանություններում կամ տեսանյութի վերջում։ Բացի 10 շրջանականոց փայտե արկղերից կան նաև վաճառքի 1 շրջանականոց անջատումների համար 5 շրջանականոց փոքրիկ արկղեր, որը նույնպես շատ-շատ օգնում է մեղվա ընտանիքների շատացման գործընթացում։ Հատակը կրտելը բացառելու նպատակով սկոչի փոխարեն օգտագործվել է ֆոն կամ ցելեֆոն, պանորամա, հաստոտ ինչ-որ նյութը, հայերենանում չեմ կարող ասել, որը բացառում է կրտման պրոցեսը։ Այս փոքրիկ արկղերը քանակը անսահմանափակ է, բայց 10 շրջանականոցները 8 հատ։ 1 կամ 2 հատի համար խնդրում եմ չզանգահարել առաջինների գինը վերին հարկով 15,000 դրամ, փոքր արկղերի գինը 7,000 դրամ։ Թեման ինձ բնորոշ չէր, բայց ստացվեց այսպես։ Դիտման համար շնորհակալ եմ։ Ստեսություն։